ես երբեք չեմ եղել ոչ մի թիզականության կողմնակից եւ դրա համար ես գնացել եմ Բաքու եւ հարցեր եմ ուղել ադրբեջանցիներին։ Քիչ առաջ գալուց էստեղ լսում էի ադրբեջանի պատվիրակին, ով հերթական անգամ խեղաթյուրում էր ամենապարզագույն փաստերը։ Նա ասում էր, որ չկան այլևս ռազմագերիներ։ Ոչ, դուք ստում եք, մենք տասնյակ տղաներ ռազմագերիներ ունենք դեռևս ադրբեջանի բանտում։ Նա ասում էր, նրանք ովքեր հիմական, նրանք ընդամենը օրինախախտներ են։ Խոսում էր մշակութային ժառանգության մասին, ասելով, որ մենք բաց ենք միջազգային հանրության առաջ եւ մենք կողմ ենք երկխոսության ճանապարով յուրաքանչյուր ազգի մշակույթը եւ ինքնությունը պահպանելու համար։ Եթե ես հիմա կարողանայի մտնել ներս, ես թքելու էի այդ ադրբեջանի ադրբեջանցի պատգամավորի ճակատին, որովհետեւ նա երիցս ստում է։ Ընդամենը օրեր առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակույթի հանձնաժողովը տարածեց հայտարարություն, երբ որ մենք ահազանգեցինք, որ Ադրբեջանի մշակույթի նախարարությունը ստեղծել է աշխատանքային կոմիտե։ Ես ֆրանսիացի իմ գործընկերներից ճշտեցի, որ այլևս ամենօրյա աշխատանքային ռեժիմով ջնջվում են, վերացվում են հայկականության բոլոր հետքերը, այն 75% Արցախի տարածքից, որ այս պահին գտնվում է ադրբեջանական օկուպանտների ձեռքում։ Ինձ ասացին, որ գրեթե Ղազանչեցոցի վրա այլևս հայկականության որևէ հետք չի մնացել, ամեն ինչ վերացել են։ Եվ երբ որ մենք բոլորս աղմուկ բարձրացրեցինք այդ թվում Վեհաբարը, այդ թվում Միացյալ Նահանգների համապատասխան կառույցներ, այդ թվում Ռուսաստանի մեր գործընկերները, դիմեցինք ՅՈՒՆԵՍԿՕ-ին, ընդհանրապես օրեր առաջ ՅՈՒՆԵՍԿՕ-ի մշակույթի հանձնաժողովը տարածեց մի անատամ հայտարարություն, որտեղ ասեց, որ իհարկե շատ մտահոգիչ է եւ այլն եւ այլն, բայց մենք չենք կարողանում դեռևս գնալ այդ տարածքներ։ Իսկ ինչու՞ չեն կարողանում, որովհետեւ Ադրբեջանը կատեգորիկ արգելում է ՅՈՒՆԵՍԿՕ-ի ներկայացուցիչներին, արգելում է դիտորդներին մուտք գործել իրենց կողմից օկուպացված տարածքներ, Շուշի, Հադրութ, որպեսզի չտեսնեն, թե ինչ են արել Ղազանչեցոցի հետ։ Դուք հիշում եք, դադիվանք, այո, դադիվանք, պատկերացնում եք, այո, անգամ ռուսների ուղեկցությամբ այլևս թույլ չեն տալի, որպեսզի վերացնեն, երբ որ նրանք կվերացնեն հայկականության բոլոր հետքերը, այդ ժամանակ արդեն կբացեն դռները եւ կասեն՝ եկեք, տեսեք, այստեղ հայկական ոչինչ չկա, ինչպես արեցին Նախիջևանում Ջուղայի հետ, երբ որ մենք ահազանգում էինք։ Եւ 2005 թվականին ես դեռ լրագրող էի, բայց Եվրոպայի խորհրդի խորհրդարանական վեհաժողովում ստեղծվեց հանձնաժողով, որը պիտի գնար Ջուղայի խաչքարեր, բայց Ադրբեջանը կրկին թույլ չտվեց։ Եվ երբ որ վերջին խաչքարի վրա, այսպես որպես ռազմական պալիգոն, ՆԱՍԱ-ից նկարած կադրերը կան, տեսել եք, կրակեցին եւ վերացրեցին վերջի խաչքարը Ջուղայի, դրանից հետո Ադրբեջանը ասեց, ազատ եք, կարող եք գնալ։ Այնտեղ արդեն ոչինչ չկար, այնտեղ արդեն ռազմական պալիգոն էր եւ Ջուղայի խաչքարերը մնացին որպես նկարներ։ Այսօր օրակարգը հասեք, ինչու եք հավաքվել, ինչու եք միացել։ Ես այստեղ եմ որպես անվտանգություն եւ ժողովրդավարություն հասարակական կազմակերպության նախագահ, ես այստեղ եմ որպես Եվրանեստի երկար տարիների քաղաքական հանձնաժողովի փոխնախագահ։ Ես եմ փոխնախագահել քաղաքական հանձնաժողովը եւ գիտեք, աբսուրդը այն է, որ հաստատված օրակարգում ես ձեզ ներկայացնում եմ Եվրանեստի կանոնակարգը, հաստատված օրակարգում անասելի դժվար է նոր հարց ներառելը, բայց Եվրանեստին հաջողվել է, եվրոպացի պատգամավորներին հաջողվել է հաստատված օրակարգում ներառել հարց, որը հիմա մի քանի մետր վերև են կող քննարկում են ռուսական ագրեսիան եւ Ռուսաստանը որպես անվտանգային խնդիր Եվրոպայի համար։ Այդ դեպքում հարցս ուղում եմ Հայաստանի իշխանություններին, հարցս ուղում եմ Եվրանեստի հայկական պատվիրակությանը, եթե եվրոպացիներին եւ ուկրաինացիներին հաջողվել է արդեն հաստատված օրակարգում ներառել հրատապ հարց, որը վերաբերում է Ռուսաստան-Ուկրաինա կոնֆլիկտին եւ
ձևակերպում է այնպիսին է, որ վստահաբար Ռուսաստանի վերաբերյալ կոշտ փուեն է մտնելու, հա, դրույթ է մտնելու վերջնական հայտարարության մեջ, դա արդեն ակնհայտ է։ Ինչու հայկական կողմը չէր կարող այսօրվա օրակարգում ներառել 44-օրյա պատերազմում Ադրբեջանի կատարած ռազմական հանցագործությունները։ Ադրբեջանը ստորագրել է միջազգային բոլոր կոնվենցիաները, կոնվենցիաներով արգելված զինատեսակներ չօգտագործելու համար, բայց 44-օրյա պատերազմում օգտագործել է կասետային զենքեր, օգտագործել է բոլոր կոնվենցիաներով արգելված քիմիական զենք, սպիտակ ֆոսֆոր, ինչու այսօր չէր կարելի բարձրացնել ռազմագերիների հարցը, ռազմագերիների խոշտանգման հարցը։ Ես բազմաթիվ տղաների հետ զրուցել եմ, ովքեր վերադարձել են գերությունից։ Ես չեմ պատմելու, որպեսզի ես գիտեմ այստեղ ծնողներ կան, ես չեմ պատմելու, թե ինչպիսի դաժանագույն կտանքների են ենթարկվել տղաները։ Հենց այս տահակների հարազատներն են պարբերաբար Telegram-ներով եւ Messenger-ներով ինձ ուղարկել դաժանագույն կադրեր, թե ինչպես են խոշտանգում, անարգում եւ սպանում մեր գերիներին։ Եթե կարելի էր հրատապ կարգով ներառել հարց, ինչու Հայաստանի իշխանությունները, Եվրանեստի հայկական պատվիրակության իշխանական պատգամավորները, որովհետև նրանք մեծամասնություն են, կարող էին ներառել, օրակարգ չեմ մցրել 44-օրյա պատերազմի քաղաքական գնահատականի հարցը, Ադրբեջանին ռազմական հանցագործ ճանաչելու հարցը, մեր ռազմագերիների հարցը եւ մեր մշակութային կոթողները վանդալիզմի ենթարկելու հարցը։ Այս հարցը ուղղվել է Մարիա Կարապետյանին, ու իր պատասխանն էր, որ Հայաստանը կարծես գործիք չուներ, ըստ էության իրացածը դա է, որ չէր կարող։ Դուք ինչպես եք արձագանքում այդ հայտարարությանը։ Ես չեմ ցանկանում խոսել այդ սուբյեկտի մասին, իմ արժանապատվությունից ցածր է խոսել մի սուբյեկտի մասին, ով ադրբեջանական Նովրուզին պորտապար էր պարում այս քանը։ Ես կարծում եմ հնարավորությունը կար, թե միանշանակ կար, սիրելի Սյուզի, եթե եվրոպացիների համար կար հնարավորություն հրատապ կարգով օրակարգ ներառել, փոխել օրակարգը եւ օրակարգ ներառել Ռուսաստան-Ուկրաինա կոնֆլիկտը եւ հստակ ձևակերպմամբ ներառել Ռուսաստանը որպես վտանգ եվրոպական անվտանգությանը, ես ձեզ վստահեցնում եմ, չգիտեմ ինչ է ասում ադրբեջանական Նովրուզին պորտապար պարած այդ տիկինը, վստահ եղեք, այո, ցանկության դեպքում եվրոպացի մեր գործընկերների հետ գրագետ եւ ճիշտ աշխատելու դեպքում, այո, հնարավորություն կար օրակարգ ներառելու 44-օրյա պատերազմի արհավիրքի հարցը, հենց այս պահին երկու կարևորագույն հարց, որոնք մտահոգում են եւ ինչի մասին խոսում են նաեւ եվրոպացի պատգամավորները՝ ռազմագերիներ եւ մշակութային վանդալիզմ։ Այդ երկուսը առնվազն հնարավոր էր ներառել հրատապ կարգով օրակարգ, որովհետեւ հենց այս պահին, երբ որ մենք ձեզ հետ կանգնած ենք, ես ձեզ վստահեցնում եմ, ես կապ ունեմ ֆրանսիացի իմ գործընկերների հետ մշտական, իրենք իրենց կապերով վերահաստատում են, որ աշխատանքները հայկական մշակութային կոթողներից հայկականության ցանկացած հետ վերացնելու հարցում 1 րոպե անգամ չեն դադարում 24 ժամյա ռեժիմով, նրանք էսպես ջնջում են, հա, այս սեպագրերի նման, ասենք, ջնջում եւ մաքրում վերացնում են հայկականության բոլոր հետքերը։ Ին Զորաբյան, եթե կարելի է ընդհատենք, խնդրում եմ ասեք, մենք ժամանակագրության հետաքրքիր փաստեր ունենք, հա, 3, օրինակ 2 նախագահների, Հայաստանի Հանրապետության 2 նախագահների նկատմամբ փաստորեն քրեական հետախուզում է հայտարել Ադրբեջանը, եւ սրան ոչ այս պահը կառավարական որևէ օղակ չի արձագանքել, անգամ խույս է տալիս իշխանական որևէ պատգամավոր, թե կուս այսպես շարքային պատգամավոր, հա, դրան արձագանքի, եւ չմոռանանք 3 մերժել են ընդդիմության հայտարարությունը, այո, Շուշի հռչակագրի մասով,
եւ նրանք համարում են, որ չի կարելի, օրինակ Գուրգեն Արսենյանը գործարար հայտարարում է, որ չի կարելի այս պահին, երբ մենք դարպասները բացում են եւ խաղաղության օրակարգ ենք մցնում Թշնամի պետության հետ, իհարկե իրենք հակառակորդ պետություն են գործածում, մենք չենք կարող վնասել մեր օրակարգը։ Եւ եթե մենք ժամանակագրությանը հետևենք, ու այսօր նաեւ Մարիա Կարապետյանի հայտարարությունը, որ իբր չէին կարող ռազմագերիների եւ մշակութային կոթողների պահպանման կարող էին, ես այդ արդեն պատասխանեցի։ Սա նշանակում է, որ իսկապես վախում են, թե պարզապես չեն ցանկանում հայկական օրակարգ սպասել։ Հարգելի Սյուզի, ձեզ համար որպես փորձառու լրագրող շատ վաղուց պիտի պարզ լիներ, որ Հայաստանի իշխանությունը սպասարկում է թուրք-ադրբեջանական օրակարգ, այսինքն նրանց օրակարգը միասնական է, եւ այդ օրակարգը տրամագծորեն տարբերվում է Հայաստանի եւ Արցախի օրակարգից։ Ոչ, կարող էին հրատապ կարգով ներառել, ինչպես եվրոպացիները հրատապ կարգով ներառել են Ռուսաստանի եւ Ուկրաինայի հարցը։ Դա մեկ, այո, իրենք հատուկ հենց Երևանում Եվրանեստի անցկացման օրը հետախուզում հայտարարեցին երկու նախագաների, Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի հանդեպ, որպիսի ասեն, մենք դա էլ կարող ենք անել եւ հետո կարող ենք գալ Երևան եւ այստեղ թե խմել։ Սա նաև հստակ քարոշչական մտածված ծրագիր է։ Հիշում եք, չէ, այն Արծրուն կար, այն ինչ էր ազգանունը, հաղթելու ենք հեշթեգի հեղինակը, հա, որ ասում էր, հեսա գնալու ենք Բաքու չայ խմենք։ Արդյունքում եղավ այն, որ ադրբեջանցին եկավ Հայաստան եւ հիմա երևի թե ընդմիջման ժամին այստեղ թե է խմում։ Մենք հավաքվել ենք այստեղ, որպեսզի ժայների պահած անվտանգությունը, բնականաբար, դե հիմա տեսեք, որ ինչպեսի, հա, ինչպես են պահում, ինչպես են պահում իրենց անվտանգությունը, եւ ես կրկնում եմ, այո, հնարավոր էր ներառել, այո, հնարավոր է հենց հիմա էլ, հենց հիմա էլ, ես չգիտեմ, Եվրանեսի ընդդիմադիր պատգամավորները ներսում են թե չէ, հենց հիմա էլ իրեն կարող են դադարեցնել նիստը, թույլ չտալ, որ այս նիստը տեղի ունենա, որտեղ ինչ-որ անհետագույն հարցեր են քննարկում, դադարեցնել ցանկացած տարբերակով, դադարեցնել նիստը եւ ասել, միչեւ չքննարկվեն հայ ռազմագերիների խնդիրները, եւ ընդհանրապես ես կարծում եմ, այս նիստից առաջ Հայաստանի իշխանությունը պիտի դներ նախապայման, միչեւ վերջին ռազմագերին չլինի Հայաստանում, Երևանում չպիտի տեղի ունենա ահա նման սրբապղծություն։ Սա է խնդիրը։ Շնորհակալ եմ։